Alik Media-ի հարթակում Ալիքի վրա հաղորդումն է, ես Տիգրան Գրիգորյանն եմ, մենք գտնում ենք Ստեփան Զորանի տուն-թանգարանում, այսօր իմ հյուրն է Տիկին Լենա Անթարյանը, բանաստեղծուհի, Վանաձորի երկարամյա բնակիչ, բնակչուհի եւ իհարկե այս քաղաքի ամենակոլորիտային դեմքերից մեկը, եթե կարելի է այդպես ասել. Շատ ուրախ եմ ձեզ հյուր ընկալվել եւ անկեղծ ասած եւ եղանակը, որ ոչ այնքան տրամադրող է, բայց միևնույն ժամանակ ձեր ժպիտ ուրախությունը եւ այդ տարածքը լցնելու կարողությունը շատ էական հանգամանք առաջացրեք քաղաքի իր հյուրերի նկատմամբ պիտի բաց լինի եւ դա ինձ շատ է դուր գալիս։ Պատմեք ձեր մասին եւ ձեր քաղաքի կապի մասին, որովհետեւ ովքեր որ քիչ թե շատ կապ ունեն մտավորականության հետ Վանաձորի կամ այս քաղաքի բնակիչների հետ, բոլորը ձեզ գիտեն։ Երևի սկսեմ այնտեղից, որտեղից եկել եմ։ Ծնվել եմ Օձուն գյուղում։ Գյուղում։ Այդ դեռ այն ժամանակ Օձուն Լարում, ասես ասած։ Դե ասեմ, որ գիտակցական կյանքս անցեմ կացրել Կիրովականում, այնուհետև Վանաձորում։ Եվ միշտ այսպես էլ կանչել եմ։ Թե չեք տեսել, ի՞նչ ասեմ ձեզ, եկեք տեսեք իմ քաղաքը։ Ուրիշը մայք ու բույր ունի ծաղկացի ծաղ իմ քաղաքը։ Թե չարացած լինեք մի քիչ, նոր սիրո հուր, բույր կտա ձեզ, դուրս կհանի թեք ճամփեքից իրավ կյանքի ճամփեքը մեզ։ Թե չեք եղել, ի՞նչ ասեմ ձեզ, եկեք, տեսեք իմ քաղաքը։ Ուրիշը մայք ու բույր ունի ծաղկացի ծաղ իմ քաղաքը, իրապես իմ քաղաքը, մեր քաղաքը, ինչու՞ չէ նաև ձեր քաղաքը։ Հրաշալի քաղաք է եղել դեր Կիրովական, ինձ համար դեր Կիրովական անունը գրող քաղաքը։ Երբ որ ոտք եմ դրել այս քաղաք, հավատացեք, սիրել եմ, սիրահարվել եմ եւ այդ սիրով ապրում եմ մինչեւ այսօր։ Ոչինչ որ, այսպես ասենք, չկան երեխաներ, չկան տանիք, բայց մեծ սեր եմ ունեցել, չեմ կորցրել ամեն օր ինձ հետ է, պահպանում եմ հուշս, հիշատակը եւ կարողանում եմ ասնել մի կարեւոր ճանապարհ, որտեղ դուք ասում եք կոլորիտային մարդիկ։ Այո, ես էլ երևի տարիքը հասցրեց նրան, որ կարող եք իրավունք ունեք դա ասելու, երջանիկներից մեկն եմ եղել։ Այս քաղաք ժամանած բոլոր գրողներին, համարյա թե դասականներին, դասականներից սկսած, ուրեմն դեռ այն ժամանակ այսպիսի բան կար, ասում էին Հայաստանի գրողների միության պրոպագանդայի բյուրոյի լիազոր ներկայացուցիչներ Վանաձորում, Կիրովական։ Եվ այդ տարիներին Շիրազից սկսած Սիլվա Կապուտիկյան, Համոսահյան, Վահագն Դավթյան եւ բոլոր մեծերին, չեմ ուզում այսպես ժամանակի առանձնացնել, աշխատեմ, այո, հավատացեք, բոլորի հետ միասին նաև գալիս էին հրաշալի ասմունքողներ, մեծ վարպետներ, եւ նրանք կարողանում էին աշխատանք այնպես էինք տանում, որ ես էլ մեր քաղաքի գրողական աշխարհը ունեինք մենք, ուրեմն Նորայրի, արձակագիր Նորայրի, Գալուստ Գալստյանի, Ռազմիկ Պողոսյան բանաստեղծի, Հրաչյա Սարուխան բանաստեղծի, այսպես մեր բոլորի անունները նորից չեմ ուզում, բոլորին էլ ուրեմն կարոտում եմ, չկան ասածս մեծ գրողները, եւ այսօր ունենք մեր գրական նոր աշխարհը, նոր ասելիքը, եւ անդրադառնամ նրան, որ ինչպես էինք ընդունում էի, ես երիտասարդ էի երևի ձեր տարիքին, եւ այսպես թևեր առած թռչում էի, այդ թռիչքի մեջ մի կարևոր բան կար, այդ օրը պիտի ընդունենք Հովհաննես Շիրազին, իսկ Հովհաննես Շիրազը իմ ճակատագրում շատ կարևոր մի բան արեց։ Երբ որ Վարձով ապրում էի, ուրեմն մեր մեծ գրողների հետ, Լայարդ Մկրտչյան, ուրեմն մեր մշակույթի ղեկավարը, եւ այնուհետեւ նրա հետ միասին մեր քրական ասպարեզում կարևոր մեծեր, որոնք գալիս էին, մի կտոր հաց պիտի դնեի, ուրախ սվարդ երկու պարով դնում էի, կերակրելուց առաջ ես հիշում եմ, որ այդ Շիրազը այսպես գնում գալիս, ասում է Վալոդիա Վլադիմիր Ավետիսյան, հրաշալի մի մարդ, որը իսկապես քաղաքի կոլորիտներից մեկն էր, հարցնում է ջղայնացած տոնով, Վալոդեսի գում տունն է, էսի գում տունն է, 10-րդ անգամ ասելուց հետո, ուրեմն Վլադիմիր Ավետիսյանը պատասխանում է,
Melinai varcov tunu, to chesam chnasma valut. Es erkhe nich merkuni. Yev havatatsik meng unetselen khakhkomi arachin kartovar mer tariner sharnak mer kogin aprats, khalats, vastakats mi mart vorin gnume Yerevan zangaharum asum chaskatsa es espisi Կլուխ չբովանքա, ասենք, իսկ աշնորքով աղջիկ ունեք, բան, ման, ինչու պիտի նա տուն չունենա, ստեղծագործողի մասինախոսքը, բանաստեղծի մասինախոսքը, դե դրեջանակ բանաստեղծ հիմա էլ չեմ ես ինձ համարում, և ասեմ մի կարևոր բան, ոչինչ, որ ասենք գրքերի հեղինակ, թարգմանված, և այլ, ապրած, այ, շեպված, տեսած, գնհատած ու գնհատված, այդ բոլորը անցել է։ Նրանք կարևոր հանգամանքներ են, անկախ մասնակցությունից մարդու համար առհասարակ։ Շնորհակալ եմ եւ Շիրազի շնորհիվ, Շիրազ մեծ տանդաշատ մարդու շնորհիվ ես ունեցա բնակարանը, որին ձեզ հրավիրում եմ համեցեք փոքրիկ անկյուն։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Բայց աշխարհը լիքն է այդ գրողների շնչով։ Իհարկե։ Երազներով։ Հետաքրքիր է, որ քաղաքի այդ խորհրդային ընթացքը ժամանակալույն իր հետքն է թողել եւ այսօր երբ որ քայլում ես քաղաքում զգում ես այդ տարբերությունը։ Մեզ իհարկե խորհրդային սերունդ չեմ։ Ես չեմ տեսել խորհրդային միությունը, բայց միևնույն ժամանակ, հա։ Եվ իհարկե հետաքրքիր է նաեւ այն տարբերությունը, որը կամ ներկայի եւ անցյալի մեջ։ Ես հիմա տեսնում եմ վերհուշները։ Բարդ չի ապրել այդ վերհուշների մեջ։ Ուրեմն ինչ որ տեսնում ես, որովհետեւ քաղաքի այդ ինչի ասացի, որ երջանիկ եմ, այնուհետև 33 տարի աշխատել եմ կերպարվեստի, դեռ այն ժամանակ Հայաստանի պետական պատկերասրահի մասնաճյուղը Վանաձորում, այո, Կիրովականում, այսինքն 74 թվականին բացվեց այդ դռները, դռնոցներից մեկը ես եմ եղել, եւ էլի այդ թեթև սահուն մտել եմ գեղեցիկ, սկսած այն առաջին քայլերից մինչև վերև։ Այդ վերևը որոշեց երևի իմ ընկերների մեծագույն լավագույն ընկերները առանց ինձ որոշել էին, որ ես պիտի ևս մի 15 տարի աշխատեմ Ստեփան Զորյանի տուն-թանգարանում, հավատացեք, որ նա էր իմ տունը։ Կապված եք դեռ։ Նա, ես միասեր մարդ եմ, իմ ողջ կյանքում մի բան, մի սեր, մի նպատակ, մի բան, բայց դրանք լիքը թևերով, լիքը ճյուղերով, այդ ճյուղերներ, ճյուղերներ դրանք, բերեց այս փոքրիկ սիրուն գողտրիկ անկյունում, թևացեց, և ես եվ շատ տակտուն դարձրեց, որովհետև դա մինչև հիմա էլ այդ տպավորությունը կա։ Բան չեմ ասում, այդ տնորենը կասի, համենայն դեպս, այդ 15 տարվա կտրվածքով, երբ որ մտա, տխուր, մորս էի կորցրել, ու անմիջապես այնտեղից ոնց որ եկա միտեղ, որտեղ իմ ցավը ես կիսող չունեի, իսկ այնտեղ իմ ընկերներն էին, եւ իհարկե դրա պակասությունը չեմ ունեցել, երբեք չեմ ունեցել իմ ընկերությունը, իմ մտերմությունը, առավաճա դուք տեսակ մեծ, փոքր, մեծերի հետ մեծավարի, փոքրերին էլ շատ-շատ սիրում եմ, եւ իմ կյանքը լիքն է եղել, եւ այս եւ այն, բայց ես երբեք դառը պտուղներ չեմ քաղել, ես փորձել եմ, թեկուս այս փոքրիկ այգին, այս գողտրիկ այգու մեջ այդ քրտինքը սրբելու, այն քախանել անել կամ մի հատ ծաղիկ, մի վարդ, մի թուղ, մի բան ավելացնել, դրանով ապրել եմ ամեն օրս։ Եվ դա շատ կարևոր հանգամանք է։ Այսօր իհարկե ասում են, որ ժամանակները փոխվում են եւ ամեն ինչը փոփոխվում, բայց այնուամենայնիվ մարդկային հատկանիշները միշտ ամենակարևորն են։ Եվ մարդու կապվածությունը, քաղաքի ու մարդու, անցյալի ու ներկայի։ Անցյալի ներկայի կապը մենք պիտի պահենք։ Եթե ես այսօր առողջ չհանձնեմ ձեզ, դու ինչը պիտի վերցնենք։ Հիմա իմ փոխարեն մի նվնվացող կին մարդ նստեր, պիտի հետո գնայեք, չգիտեմ ինչ կմտածեք, բայց ես երջանիկ եմ, նորից եմ կրկնում, իմ ցավը միայն այս կորստի դաշտներ, որտեղ չեմ տեղավորվում։ Ես մեծ կորստի դաշտը, այդ դաշտ եմ ասում ընդամենը, ես չեմ ուզում դրա վրա կանգ առնել, ես ձեզ խնդրել եմ, բայց ես եմ ասում, որտեղ ամեն մեկը մի ծիլ էր։ Դա իհարկե առանձին և ողբերգական թեմա է։ Բայց ես ավելի շատ նայում եմ այսպես, եթե վաղվա այդ փարոս վարողը
Անցյալը ես բերել եմ, ձեզ եմ տալիս, դուք կհանգցնեք դա։ Իհարկե ոչ։ Պիտի շարունակեք, ճիշտ է, եւ ասում եմ, ես երջանիկ եմ հենց նաեւ դրանով, որ ես որ բակ եմ գնում, այդ բոլոր երեխաները վազելով գալիս են, իհարկե սկզբից կանֆետ են ուզում, բնականա, դա բնականա, բայց այն ուրախությունը, որ հանկարծ մեզ փոքր տեսնում են այդ գնահատականը, այդ խոնարհումը, այդ բաները, ես խոնարհվում եմ բոլորի տարչե։ Խոնարհվում եմ, որտեղ մարդը դարձած սիրել եմ երեխաներին, ընտանիք չունեցած սիրել եմ բոլոր ընտանիքները, ես գիշերները դուրս եմ գալիս, ուրեմն նայում եմ, քանի մարած լույս կա, և երբ որ երկու օր առաջ երկրաշարժը նորից փորձեց այսպես փոթորկուն կերպով ինչ-որ շարժ ներկայանալի դարձնել շատ շատ տահաճ, առաջին անգամ չվախեցա, ես սա բարձրաձայն եմ ասում, ես օր էլ իմ ընկերներին եմ ասել, եթե 88-ին ես պատկերասրահում էի ու ես չգիտեի ինչ ա կատարվում այս կողմում, որտեղ իմ տունը հրապարակում է, ասին մինչև հրապարակ էլ տուն չկա, ես հիշեցի հարևանի սերեխին, որոնց ես մեծացրել էի, ես որ լաց էի լինում, վազում էի, առանց նայելու, թե ոնց եմ վազում, ջահել էին ամուսինները, հիմա այդ երեխաները ամեն մեկ աշխարհի մի ծայրում են, և հավատացեք, այն սերը, այն նվիրում, այս բոլոր բաները, այսօր արդեն, գլուխս պատին հենած, նայում էին։ Թե ոնց ա շարժվում ամեն ինչ։ Ու հավատացեք, այդ շարժումները, այս բաները, ինձ ոչ մի բան չտվեց, որտեղ մեծ շարժը, այդ որ քիչ առաջ ասացի, այդ դաշտ, այդ մեծ կորուստները, այլևս ինձ ոչինչ չտվեց, թողից ներեն բոլոր ծնողները, ես խոնարհում եմ բերում, բոլոր մայրերի, բոլոր հայրերի, բոլոր նրանց, ովքեր մի մազաչափ անգամ այսօր կարող ա կասկածեն որևցե մարդ արարածի, ասենք ասելիքի, չէդպիսի մարդ չկա, դրանք ամեն մեկը մերնեին ու այդ մեր ցավն էին, ու այսօր ասում եմ, այն ինչ որ գրում եմ, հիմա հուշային ա, արդեն քանի տարի հուշերի գրքերի վրա եմ, և այսօր դուք էլ կմտնեք այդ հուշագրքի մեջ։ Շնորհակալություն։ Եվ տարիներ հետո, երբ որ պատահաբար ձեր ձերքը կմնի, եթե տպագրվի իհարկե հնարավորությունների սահմանը, և այլևան կարևոր չի, ինձ սիրողները կտպեն հաստատ, որոնցից մեկը դուք կլինեք, համոզվում էլի։ Անպայման։ Մի խոսքով, այսօր ես երջանիկ եմ, որ դուք Ստեփան Զորյանի տուն-թանգարանն եք նախընտրել, հավատացեք, որ այստեղ շարունակաբար, թեկուզ այստեղից ասեմ, 15 տարի շարունակ մենք շատ գեղեցիկ միջոցառումներով, շատ հաճելի հյուրերով, մեծերով և փոքրիկներով, մենք կարողացել ենք հեղինակին, ոչ թե մենք պիտի դարձնենք, նա ինքը արդեն իրեն գնահատականը ստացած, ասում ենք Հովհաննես Թումանյան, լորվա աշխարհ, ասում ենք Հովհաննես Թումանյան, Ստեփան Զորյան, Հրանտ Մաթևոսյան, ինչու ոչ, Հրաչյա Սարուխան, ու էլի լիքը մենք մեծերում, հետաքրքիր հեղինակ ենք, այո, մեր աշխարհը լիքն է, իսկապես շատ ուրիշ ասելիքով, տեսակներով, նա արվեստի բոլոր ճյուղերով, և բնության, և խառնվածքների, բոլոր ճյուղերով, որ ճյուղ ուզում ես վերցնում, հրաշալի երիտասարդություն ունեն, և դանդաղ հումորի, մեղմ ու դանդաղ հումորի, իհարկե, սրանք կարևոր հանգամանքներ են, և քանի որ մեր թեման անիրավի դարձավ մարդը, և քանի որ խոսում ենք մարդու շուրջ, յուրաքանչյուր մարդու մեջ ապրող այդ տիեզերքը կա, և յուրաքանչյուրի հետ գնում ու կորում է այդ տիեզերքը ու թերս անդառնալի։ Սխալ է, որ ասում են, և կարծում եմ ընդհանրապես, որ անփոխարինելի մարդիկ ասում են չկա, բայց կա, անփոխարինելի մարդիկ լինում են, և հատկապես քաղաքի, այդպես նստում է, դուրս գալու տեղ չունի, հենց այդ է, և դրա մեջ ինչ-որ բան կա, հետաքրքիր մարդկային պատմություն կա։ Եթե հավատացեք, այդ ինչից սկսեցի մեր մեծերի հանդիպումների, չէ, չասի ծնվել եմ, և այլ, ծնվեցի։ Բա հետո։ Հետո այդ շփման, այդ կարևոր բաները, ուրեմն այսօր
vor mătațum em asăți vor razmita voiani vor me tabume vor erau mis parnium gănațing hetoi catu ins zangume nasmen razmita voiani ais kirkă unes hetu patkirața et bai nasi ce ciunem Հետո կամաց բարձացա ու սկսեցի նայել, հետո տեսա, որ բոլոր գրքերն ունեմ, թերեւս այս վերջին տարիների կարողա, բայց այնքան գեղեցիկ կամածել գիրքը, որ ես փչակում, ասում, քո փչակում, այդ փոքրիկ անկյունը քո փչակն է, չէ՞, ու այստեղ է որ այդ փոքրիկ փչակում ի վերջո ամեն կենթանակերպել կա, չէ՞, այդ փչակում, բայց այդ փչակի մեջ դու կարողանաս տեղավորել մարդ ասացին, վերջի վերջո ամեն մեկը մտել է տուն, դուրս եկել, հաստատ հավատացեք, օրինակ Խորիկ Աբրահամյանը արտասանելով ներս մտավ տունս, ասել էին մի կտոր հաց կտնես, գալիս են, դե չէի պատկերացնում, անուն չէին տալիս, եկել դու ծխում ես, ուրախ լինես, թե խռված, գինովացած, թե լրջացած, դու ծխում ես, անգամ դուք ես չհասկանալով, լավ ու վատի մոռացումով դու ծխում ես, ասում եմ, չէ, ծխելով չեն հեռուվանում տառապանքը, հեռուվանում տառապանքը, ինքդ քո մեջ պալան-պալան զուր խեղդում ես ժամանակդ, հիմա այստեղ կարողան նախադասություններ վարել, որոնա ոչինչ, դուք ինձ չեք պատրաստել այսօրվա համար, գալիս եմ ասելու, որ Զարմացած նայեցի, ասի, որտեղից անգիրարեց, ընդամենը երևի թե կողներ ու բայց երկրորդ ասմունքովը ես չգտա։ Ու այսպես, այս ապրած գեղեցիկ տարիների մեջ ասում եմ, ինքան հզորների հետ, նկարչական աշխարհը դա վերցնեն կերպ արվեստում, բոլոր մեր մեծերին Իսաբեկյաններով, Մուրադյաններով, չգիտեմ, հավատացեք, Հակոբ Հակոբյանով, դրանց բոլոր դեմքեր, ամեն մեկ իր ժամանակի հզոր ճանապարհը, որ անցել ենք, նրանց հետ իրենց ցուցահանդեսների ժամանակ եւ այլն, բայց երբ որ ուղիղ եմ հանդիպել, խնդիր է եղել թանգարանի հետ կապված, գնացել ենք, մտածել եմ ես սպիտակա Իսաբեկյանի մասին է խոսք, հա, նստած ես ոնց պիտի հետը խոսեմ, վերջ-վերջո դուք հիմա չգիտեմ ձեր աշխատանքի բերումով, թե ինչպես այդ ակնածանքը հաստատ չունեք։ Չէ, ունենք։ Գուցե չեմ ասում, ձեզ չեմ վիրավորում, բայց մենք դեռ ունենք, իմ սերունդը դեռ ունի, մինչև պիտի մտնես, դուռը ոնց թակես, ոնց մտնես, այդ ոնց պիտի գնաս, երբ որ ինքը գալիս կրկում ա քեզ ու տանում նստացնում, արդեն վախը լրիվ կորում ա, չէ՞, բայց այս պահին նայում ես ու այդ հիացմունքը արդեն վեհապարի տեսքով էլի, անընդհատ աչքիս առաջ ա, այն դեպքում երբ գնացել եմ ինչ-որ բանի շուրջ վիճելու, էլ ի՞նչ պիտի վիճեմ, ու ես ասում եմ հումորով ինչ-որ բաներ ասել, մեկ էլ ասում ա, այս ինչ լավ աղջիկա, այս ինչ լավ աղջիկա, ու այսպես ասում եմ, դա որ ժանրում ուզում եք տեսեք, որտեղ ասես, ինչպես ասեք, աշխատանքի բերումով ա եղել, եւ քաղաքը ինքը, ես թող հավատամ բոլորը, անգամ նրանք հիմա, որ հեռացել են այս կյանքից, նրանք կվկայեին, որ ես սիրո պակաս չեմ ունեցել, ես գնահատված եմ եղել կամ դեռ պիտի լինեմ։ Այո, անշուշտ, անշուշտ։ Սա շատ լավ, և սա իհարկե կյանքի առօրյայի և երբեմն այդ հենց առօրյականության մեջ է գտնվում սերը, իր բոլոր դրսևորումներով, աշխատանքի նկատմամբ, պանձնային հարաբերությունների և մնացած բաների, բայց միևնույն ժամանակ քաղաքը լռության ժամանակ տալիս է ձեզ, մտածելու ժամանակ, երբ որ դուրս ես գալիս փողոցում քայլելու, շատ դրամատիկ քաղաք է։ Ուրեմն ասում եմ, միշտ պիտի դեմքիս էի քայլում, միշտ հույսեր էի սփռում, միշտ հույսերիս հետ էսպես հյուսում էի, նարոտի նման տալիս, ոտքերների տակ գծում, ով ինչպես ոնց ինչքան կվերցներ, համենայն դեպս այսօր փախչում եմ։ Ծանր, հա՞։ Տխուր եմ ասում, բայց փախչում եմ, ինչու, այսպես կարճ արահետ կա, որտեղ փորձում եմ, եթե այն ժամանակ ուզում եմ
ոչ թե բոլորը ինձ տեսնեն, իմ ճանապարհը պատկերասրահից տուն հրապարակավ, այդպես պիտի գնայի, իսկ այստեղ արդեն արահետ եմ ինձ համար գտել, ոչ թե չտեսնելու, տեսնելու, ես երբեք բարևից չեմ խոսապել, ես ընկերներ եմ ունեցել, որ գլուխները կա գնացել են, ասում եմ գլուխդ վեր պարզի, մարդ քեզ անայում, քո դեմքին անայում, այ փորձի ժպտա, հումոր եմ արել, ի՞նչ եմ արել, ասել եմ ժպտա, փորձի ժպտա, դեռ այն ժամանակ, այսօր արդեն ես վախենում եմ այն մայրերից, որոնց պիտի հանդիպեմ, որտեղ հավատացեք, դժվար է. Այսինքն, նրանք ինձ պահանջում են մի կարևոր բան, ինչպես պահանջում են բոլորը ասելով, դուք մտահորականներդ, դուք ստեղծագործողներդ, դուք։ Իսկ ինչ պիտի անեիք, որ չարեցիք։ Ինչ պիտի անեինք, որ չարեցինք, ես մեղավորի մի տեսակ շապիկը հակած ապրում եմ, ու մի բան կարող էի անել, զենքը ձերքիս կողքները լինեի, բայց ինչ պիտի անեի, եվս մեկ զո, երբ որ ես փորձեցի գնալ մեր տղաների երկրապաներին, ասեցի, ինձ էլ ցուցակագրեք, ես անխելքս առանց հասկանալու, որ սա այդ պատերազմը չի, և ինձ նման շատ շատերը, հա, քեզանից մի հատ ունենք, հա, ամեն մեկը մի մոր ճրակ էր, և նորից մեխանիկորեն տեսնում ես, սա մեխանիկորեն չի, ցավով եմ ասում, ես ուզում եմ, որ երկիրը խաղաղվի, հանգստանան, ես ուզում եմ սահմանում ծառայող լիքը լավ երեխեք ունենք, լիքը, ու տեսեք ամեն մի մայր ունենք այստեղ, ես խաղում եմ, խաղում եմ, խաղում եմ, ասում եմ, ինչ այղ է, այսպես պիտի լինի, գուցե անցյալում ձեր ծնողները, որոնք ծառայել են, նրանք ձեզ ասեն, որ նա ուրիշ բան էր այդ բանակ ասածը, չէ, իսկապես երևի ուրիշ էր, անգամ 91-ից հետոն, որ Վազգեն Սարգսյան եւ այլը, էլի ես ուրիշ կերպ եմ նայել, այդ չեմ նայել պատերազմի, հասկանում եք, այն որ ասում հարսանիքը լեռներում, ինձ թվացել է, թե սա ինչ որ ներկայացում է դրված, ու խաղում են, ու հաղթում են, ու հավատացեք, երբ որ ես մենք այստեղ Գրետա Մեզլումյան, այդպես Մայիս Սարգսյան, Վրույր Հարությունյան, ռանչպարների կանչի, երբ որ մենք 96 թվականին գնացինք Ղարաբաղ ու այդ դաժան շրջաններ, այդ պտույտների մեջ, երբ որ պտտվում էինք, ես նայում էի, էլի իսկում էր խաղա, բայց երբ որ մտնում էինք յուղեր, որտեղ միայն տատիկներ կային ու լուսանկարներ, երբ որ մտնում էիր մի գյուղ, որտեղ մտածող մարդը, ստեղծագործող Զոյա Հարությունյան, բանաստեղծ, որդիներին կորցրել էր ու ինձ ցերեկը, մենք երիկուն բարձրանում ենք այդ բուերի ձայներով ան, ու չգիտենք, որ գրատների տակով գնում ենք, բայց գնում ենք, ինքը տանում է ինձ իր անտուն, և այնտեղից առավոտ իջնելու ցույց է տալիս այն տանկը, որ երկու այդ տղաներ ամբողջ գյուղը պահել են այդ մի տանկում, սա այդ պատերազմը չէր, Տիգրան ջան, ցավ եմ ապրում, բոլոր կորուստների առջև եմ խոնարհվում, ու և մտածում եմ, Աստված ջան, էլ չկրկնվի, հերիքա, մեր ժողովուրդը իրավունք չունի այսքան տառապելու, փոքր ենք, բայց հզոր ենք, այս հզորությունը պիտի պահպանել կարողանանք, այսօր աստղերի հետ են խաղում մեր երեխաները, որ ոչ մի բան չլինի, երեխեք ունենք, մեր տներում են, դրսում են, և այլ, աստղեր են ամեն մեկը, այն որ աստղացավով տառապում էին, նրանցից չէր, սրանք իսկապես աստղեր են, իսկական աստղեր են, հզոր են, բայց սրանց մտածելակերպը, օրինակ զանգում է ինձ, գիտի, որ ես ասենք Իրան, գրքի մարդն եմ, մանկապարտեզում գլուխ գովացել է 3 տարեկան, Էլենս ասել է, դանը, իմ տատիկին քան շատ գրքեր ունի, հիմա ասել են, դե ցույց կտաս, ինձ զանգել է, ասում է, տատիկ ջան, ասում է, դե ցույց տուր գրքերը, ինչ ասելիքս, այսօրվա այդ
մեկ տարեկանին նոր ծնունդն էլ ուրիշ։ Հա, բոլորով են տարբեր։ Մեկ տարեկանն էլ ուրիշ։ Եվ իհարկե բոլորի համար ու ամենուրեք պատերազմը մի դեմք ունի։ Եվ դա բոլորի համար է աղետ ու բոլորի համար է ողբերգություն։ Ինչևէ, շատ ուրախ էի, որ հանդիպեցինք։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ձեր ժպիտը պակաշեր, իմ ժպիտը մի քիչ կորել ավազոչից։ Շնորհակալ եմ։ Ասում եմ, հետ վերադարձնել չեմ կարող, բայց։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումն էր։ Ես Տիգրան Գրիգորյանն եմ, մենք գտնվում ենք Ստեփան Զորանի տուն-թանգարանում, իմ հյուրն էր Լենա Անթարանյանը։ Շնորհակալություն։